Իրավական շաբաթ։ Մշակվում են արդյունավետ մոդելներ կոռուպցիայի դեմ պայքարում, որոնք են դրանք։ Ինչ քայլեր է նախատեսվում պետական գնումների ոլորտում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու ուղղությամբ։ 2016 թվականը բերկումն է ներքաղաքացիական հասարակության և պետության համագործակցության շրջանակներում։ Հայաստանի քաղաքացիական հասարակության հակակոռուպցիոն կոալիցիան և արտադրության նախարարությունը համատեղ հայտարարություն ստորագրեցին, որոշելով պայքարել կոռուպցիայի դեմ։ Ընդ որում, սա այն դեպքը չէր, երբ գրվածը մնում էր թղթի վրա։ Արդեն այսօր կոռուպցիայի դեմ պայքարում կարևորագույն քայլեր են իրականացվել, մասնավորապես այս շաբաթ տեղի ունեցավ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի հերթական նիստը։ Գևորգ Թոսունյանը վաստի Կարապետյանը անդրադարձել են առանցքային ինստիտուտներին, մանրամասները ռեպորտաժում։ Կոռուպցիայի դեմ պայքարի մասնագիտացված անկախ ունիվերսալ մարմին, մեր հասարակությանը դեռևս անծանոթ այս մարմինը կարող է մեծ խթան հանդիսանել կոռուպցիայի դեմ պայքարում։ Համատեղ հայտարարության շրջանակներում ձևավորված աշխատանքային խումբն ուսումնասիրել մի քանի տասնյակ պետության փորձեր, այդ թվում ԱՊՀ, Եվրոպայի, Հյուսիսային և Հարավային Ամերիկայի, Ասիայի և Աֆրիկայի երկրներինը, ինչպես նաև ուսումնասիրել է Հայաստանի հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը ու եզրահանգել։ Լավագույնը հենց ունիվերսալ մարմինն է։ ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիան նախատեսում է անկախ մարմնի ստեղծման հնարավորությունը, այն ամրագրված է կոնվենցիայի 6-րդ և 36-րդ հատվածներով, և յուրաքանչյուր պետություն պարտավոր է ստեղծել այդպիսի մարմին, և աշխատանքային խումբը առաջարկեց, որպեսզի Հայաստանում ստեղծվի ունիվերսալ մարմին։ Ինչ է նշանակում ունիվերսալ մարմին։ Ունիվերսալ մարմինը իր մեջ ներառում է 3 կարևորագույն ուղղություններ, այն է հակակոռուպցիոն կանխարգելում, հակակոռուպցիոն կրթություն և քնչական։ 2012 թվականին Ջակարտայում ընդունված հռչակագրով հայտարարվել են մի շարք սկզբունքներ, որոնք շատ կարևոր են անկախ մարմինների ստեղծման համար։ Դրանցից առաջնայինը հենց անկախության սկզբունքն է, ասում է Կարեն Զադոյանը։ Նրա խոսքերով ունիվերսալ մարմնի ստեղծման հիմքում Հոնկոնգի փորձն է։ Այս հաջողված փորձից արդեն օգտվել են նախկին ԽՍՀՄ 3 հանրապետությունները՝ Լատվիան, Մոլդովան և Ուկրաինան։ Իսկ ինչ է անելու ունիվերսալ մարմինը մեր հանրապետություններում այս 3 ուղղություններով։ Առաջին, հակակոռուպցիոն կրթական գործառույթը իրենից ենթադրվում է, որ պետք է լուրջ աշխատանքներ կատարվեն հասարակության հակակոռուպցիոն ընկալման մակարդակը բարձրացնելու, ինչպես նաև իրավական իրազեկության մակարդակը բարձրացնելու։ Ինչու? Որովհետև երկրորդ խնդիրն էլ է հետապնդում, որպեսզի հանրությանը դարձնել դաշնակից կոռուպցիայի դեմ պայքարում։ Սա հիմնակարային ուրեմն մոտեցում է, առանց հասարակության աջակցության որևէ պետություն չի կարող հասնել լուրջ արդյունքների հակակոռուպցիոն պայքարում։ Երկրորդ, կանխարգելիչ գործնությունը ենթադրում է և իր մեջ ներառում է այն ուղղությունը, որ ամենօրյա գործնության ուսումնասիրությունների շրջանակներում պետք է վերհանվեն այն բացերը ընթացակարգային, օրենսդրության, ինչպես նաև պրակտիկայի, որոնք իրենց մեջ պարունակում են կոռուպցիոն ռիսկեր, և այդ բացերը փակելու համար անդադ պետք է ներդրվեն համապատասխան մեխանիզմներ, ինչպես նաև համապատասխան խորհրդատվություն պետք է իրականացվի մասնավոր սեկտորի հետ, որպեսզի կանխարգելվեն կոռուպցիոն ռիսկերը մասնավոր սեկտորի և պետական մարմիններ հարաբերության շրջանակներում։ Եվ երրորդ կարևորագույն ուղղությունը դա քնչական ուղղությունն է, որը ենթադրվում է ամենօրյա 24 ժամյա ռեժիմով ստանալ կոռուպցիոն բողոքներ, կոռուպցիոն հանցագործությունների մասին, դրանք ուսումնասիրել և համապատասխան ընթացք ապահովել։ Մեկ տեղելով 3 կարևորագույն գործառույթները, դրանք կփոխլրացնեն միմյանց։ Կարեն Զադոյանը վստահ է, որ այս եղանակով ռեսուրսների անտեղի վատնում չի լինի, ինչպես նաև կբացառվեն առանձին գերատեսչությունների գերատեսչական շահերը։ Արտարդատության նախարար Արփինե Հովանիսյանի խոսքերով կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը դիտարկել է նաև երկրորդ մոդելը։ Այս մոդելը հիմնականում նշանակում է, որ
ոչ թե մեկ միասնական մարմնում են զտեղված այդ երեք գործառույթները, այլ երեք գործառույթներից որպես կանոն երկուսը, կրթականն ու կանխարգելիչը, իրականացնում է որևէ կոնկրետ մարմին։ Եվ եթե Հայաստանի Հանրապետության օրինակի վրա ենք փորձում այդ ամենը պրոյեկտել և հասկանալ, թե այստեղ որ մարմինը կարող է իրականացնել, որ բնականաբար իր գործառույթներով դրան առավել մոտ է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը, որը իհարկե պիտի լուրջ ռեֆորմների ենթարկվի և ըստեղության կրթական և կանխարգելիչ գործառույթները իրականացնի։ Եվ երկրորդ գործառույթը արդեն իրականացնում է իրավապահ համակարգում համապատասխան մասնագիտացվածություն ունեցող քնչական համապատասխան մարմինը։ Նման մոդել գործում է Ռումինիայում, Սլովենիայում, Ալբանիայում և այլ երկրներում։ Նախարարը փոխանցեց ունիվերսալ մոդելն, ավելի համոզիչ է իր ընդվում, երբ դիտարկում է միջազգային փորձը։ Մենք ունենք հանձնարարական արդեն ոչ թե երկրների մակարդակում ուսումնասիրել և անել վերջնական եզրակացություններ կամ օրինակ իմ անձնական կարծիքը դարձնել ուրեմն այսպես դոգմատիկ ճշմարտություն, ինչը կարծում եմ այդպես չի կարող լինել, այլ ուսումնասիրել տարբեր մոդելները, առաջարկել տարբերակներ և այդ տարբերակների միջև ընտրությունը կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստում էլ կքննարկվի և որոշումը կկայացվի տարբեր ուրեմն համապատասխան պատկան մարմինների կողմից։ Ինձ համար կարևոր է մի բան, որպես հանձնարարականը կատարող արդեն ոչ թե պետական մարմնի գերատեսչության ղեկավար, ոչ թե իմ անձնական կարծիքն արտահայտել, այլ ապահովել այնպիսի մեխանիզմներ, թղթի վրա ներկայացնել այնպիսի մեխանիզմներ, որոնք երկուսն էլ գործուն են լինելու։ 90% թե 80% արդյունավետությամբ կգնահատենք կամ երբ որ կներկայացվեն մոդելները, քննարկման ժամանակ գնահատականները կտրվեն, բայց ինձ համար դա անչափ կարևոր է լինելու, որ ապահովել այնպիսի երկու տարբերակներ ներկայացնել, սեղանին դնել, որոնք արդյունավետորեն կկարողանան իրականացնել և պատշաճ գործիքակազմի դեպքում կկարողանան իրենց առջև դրված նպատակներն իրականացնել։ Կոռուպցիայի դեմ բազմակողմանի պայքարելու հաջորդ գործիքը ապօրինի հարստացման քրեականացումն է, որի հիմքում ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի 20-րդ հոդվածն է։ Այս հանցագործության համար քրեական պատասխանատվություն նախատեսելու նպատակը այն կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը բարձրացնելն է, մանավանդ այն երկրներում, որտեղ կոռուպցիան տարածված և ինստիտուցիոնալ բնույթ ունի և որտեղ հիմնական հանցանքները կոռուպցիոն դժվար են բացահայտվում։ Մինչդեռ ապօրինի հարստացման համար քրեական պատասխանատվությունը նախատեսելը հեշտացնում է այդ գործը։ Մեր կազմակերպությունը այս խնդիրը արդեն մի քանի տարի շարունակ բարձրացնում է որպես կոռուպցիայի դեմ պայքարի և կոռուպցիայի նվազեցման կարևորագույն կառուցակարգի։ Նախարարի, արտադրության նախարարի հրամանով պետության և քաղաքացիական հասարակության կողմից ձևավորված հարթակի շրջանակներում ստեղծվել էր աշխատանքային խումբ, որն էլ կատարել էր ուսումնասիրություն ապօրինի հարստացման քրեականացման և քրեականացման փորձի վերաբերյալ։ Արդյունքում աշխատանքային խումբը եկել է այն եզրակացության, որ Հայաստանում անհրաժեշտ է քրեականացնել ապօրինի հարստացումը։ Հաշվի են առնվել նաև ռիսկերը, որոնք չեզոքացնելու համար նույնպես մեխանիզմներ են առաջարկվել։ Նախախոսքը վերաբերում է անմեղության կանխավարկածին։ Նոր սահմանադրությամբ անմեղության կանխավարկածն առավել նեղ է սահմանված, քան գործող մայրօրենքում։ Ես կարծում եմ, որ սա նաև արված է նրա համար, որպեսզի հնարավոր լինի այսպիսի հանցակազմերի դեպքում, դրանց թվին կարող են նաև ահաբեկչության հետ կապված որոշակի կամ փողերի լվացման հետ կապված հանցագործություններ, հնարավոր լինի ապացուցման բեռի որոշ մասը դնել մեղադրյալի վրա։ Ես ասեմ, որ Եվրոպական դատարանը ունի նախադեպային որոշումներ և նաև զրուցել ենք Եվրոպական դատարանի փորձագետների հետ, որոնք նշում էին, որ եթե եկամուտների էական աճի մասը ապացուցվում է քերական հետապնդում իրականացնող մարմինների կողմից, ապա մնացած մասի ապացուցման բեռը մեղադրյալի վրա դնելը ամերության կանխավարկածին և Եվրոպական կոնվենցիային չի հակասում։ Ռիսկերի շարքում մատնանշում է նաև սեփականության իրավունքի խախտման հարցը, սակայն այս հարցի վերաբերյալ Արագ Աբուզյանը հայտնում է. Բնականաբար հանցավոր ճանապարհով ստացված եկամուտների բռնագրավումը պարտադիր է և բոլոր կոնվենցիաներն էլ այդ մասին խոսում են, որ հանցավոր ճանապարհով ստացված եկամուտները պետք է անպայման բռնագրավեն։ Մեր օրենսդրությունը այդ կարգը նախատեսում է։
Բայց ասեմ, որ ընդլայնված բռնագրավում նախատեսելը ճիշտ չլինի, սեփականության իրավունքի խախտման հետ կապված խնդիրներ կարող առաջանան, դրա համար ասենք օրինակ քրեական նորոգների նախագծում քույքի բռնագրավումը նախատեսված չի որպես պատժատեսակ, այն նախատեսված է առանձին որպես անվտանգության միջոց, երբ նախատեսումը միայն հանցավոր ճանապարհով ստացված եկամուտների բռնագրավումը եւ ոչ ավելին։ Այս դեպքում կարևոր է նաեւ հստակ կարգավորումների արկայությունը քաղաքական հետապնդումները բացառելու համար։ Կարեն Զադենը նշում է, որ կառավարությանը ներկայացված առաջարկություններով այս ռիսկը նույնպես չեզոքացվում է։ Օրենքը հետադարձ ուժ չի ունենալու, այն ուժի մեջ նախատեսում են, որ կմտնի 2017 թվականի սկզբից, սա նշանակում է, որ որևէ պաշտոնատար անձ մինչև այդ թվականը ապօրինի հարստացման հանցագործության համար կամ ապօրինի հարստացման դեպքերի համար քրեական պատասխանություն չի ենթարկելու, այդ թվում նաև նախկին ընդդիմադիրները։ Մի շարք երկրներում առկա է այն տեսակետը, այն իրավակարգավորումը, որ նաև նախկին պաշտոնատար անձանց են ենթարկում պատասխանատվության այն ապօրինի հարստացման մասով, որը տեղի ունեցել պաշտոնավարումից մինչև 5 տարի հետո ժամանակահատվածում։ Մեր քննարկման արդյունքներում մենք հանգանք նրան, որ Հայաստանում այդ թիվը ժամանակահատվածը պետք է սահմանել 2 տարի։ Հավելենք, որ հակակորրուպցիոն խորհրդի նիստում ներկայացվել և հավանության է արժանացել նաև այս ինստիտուտի ներդրումը և վարչապետի կողմից հանձնարարվել է արտադրության նախարարությանը 2 ամսվա ընթացքում օրենսդրական փաթեթի նախագիծ մշակել արժան ներկայացնելու համար։ Հունիսի 15-ին կոռուպցիա դեմ պայքարի խորհրդի նիստում իրավաբանի հայկական ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանը պետական գրումների ոլորտը ներկայացրեց սեփականատերի ինստիտուտի ներդրման և օֆշորային գոտիների պետական գրումների մասնակցության արգելքի սահմանման հարցը։ Վարչապետը ընդհանուր առմամբ ընդունելի համել առաջարկը և հանձնարարել արտադրության նախարարին երկամսյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել օրենսդրական փաթեթ։ Առաջարկվող նոր ինստիտուտի վերաբերյալ մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Առողջապահական ոլորտում մի շարք սկանդալային բացահայտումներից հետո Սլովակիան ընդունեց օրենք, որով պետական գնումների մասնակցող ընկերությունները պարտավորվում են հրապարակել իրենց իրական սեփականատերերի ցանկը։ Այս մասին մեծ զրույցում նշում է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի տեղական փորձագետ Մարիամ Զադոյանը և հավելում, որ այս ինստիտուտի ներդրումը կնպաստի Հայաստանում պետական գնումների ոլորտում կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը։ Հստակ նշվում է, որ այն անձը, ով վերահսկում է ընկերությունը, ով ղեկավարում է ընկերությունը, կամ ում անունից ուրեմն գործակը կամ գործունեությունը իրականացվում է, համարվում է կազմակերպության իրական սեփականատեր։ Եվ սովորաբար կորպորատիվ ուրեմն մարմնի դեպքում այդ մասնակցության աստիճանը ֆիքսվում է մինչև 25%։ Իսկ եթե այնպիսի ընկերություն է, որտեղ այդ 25% հնարավոր չէ ֆիքսել, փաստացի իրական սեփականատեր համարվում է այն անձը, որը զբաղեցնում է ղեկավար ուրեմն պաշտոններ կազմակերպությունում։ Փորձագետը ներկայացնում է, Եվրամիության փողերի լվացման դեմ 4-րդ հրահանգով հստակ սահմանվում են, թե ովքեր են համարվում ընկերության իրավական սեփականատերեր։ Կարևոր անկյունաքարային պայման է ոչ միայն իրական սեփականատերի բացահայտումը համապատասխան մարմնին, այլ նաև հրապարակայնության ապահովումը, որպեսզի հասարակությունը նույնպես կարողանա ուրեմն տիրապետել այդ ինֆորմացիային։ Շահերի բախման իրավիճակները բնականաբար կնվազեն և կոռուպցիայի մակարդակը հետևաբար կնվազի, ինչպես նաև արհեստական նաճ տեղի չի ունենա։ Խնդրահարույց են օֆշորային գոտիներում գրանցված ընկերությունների հետ գործարքները, սակայն այս դեպքում ևս պետք է գործի ընդհանուր կանոնը։ Նրանք կարող են մասնակցել պետական գնումներին, եթե կբացահայտեն իրական սեփականատերերին։ Հարցը, որը որ դուք տվեցիք, բնականաբար որոշակի կարգավորումներ ունի նաև մեր ուսումնասիրություններում, ընդհանուր առմամբ մոտեցումը բնականաբար ընդունելի է, որովհետև վերաբերում է այս դեպքում էլի շահերի բախմանը, էլի որոշակի ինստիտուտների ներդրմանը, որը կունենա հակակոռուպցիոն բովանդակություն։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի տեղակալ Արթուր Սարգսյանը ներկայացնում է պետական գնումների ոլորտում շահերի բախման դեպքերը նվազեցնելուն ուղղված լուծումների իրենց տարբերակը։ Այն լուծումների տեսակետից մենք տեսնում ենք որոշակի սահմանափակումների հնարավորություն բարձրաստիճան պաշտոնատար անձանց մասնակցությամբ ու նրանց հարազատների մասնակցությամբ ընկերությունների գնումների գործընթացին։ Իրականում հենց այդ
դեպքերի ժամանակ, երբ պետական գնումներն հայտարարված եւ տվյալ կառույցի բարձրաստիճան պաշտոնատար անձի ընկերությունը մասնակցում է գնումների process-ին, շահերի բախման տեսակետից խնդիրը ակնհայտ է։ Եվ առաջարկվող մեր լուծումը հետևյալն է. արգելք առաջերդին, ինչպես ասեցի, ընկերությունների մասնակցման համար, եւ երկրորդ գնումների ավարտական ամբողջ փաստաթղթերի, այսինքն սկզբից մինչև վերջ, եւ պայմանագրի եւ ավարտական փաստաթղթերի հրապարակումը, որը որ կբարձրացնի գնումների ընթացակ արգելքերի ընդհանրապես ոլորտի նկատմամբ թափանցիկությունը։ Այսինքն, եթե բարձրաստիճան պաշտոնատար անձը կամ նրա մերձավոր ազգական իրական սեփականատերը որևէ ընկերությունում, ապա տվյալ ընկերությունը պարզապես չի կարող մասնակցել պետական գնման գործընթացին։ Իսկ թե ովքեր կհամարվեն մերձավոր ազգականներ, Արթուր Սարգսյանը պատասխանում է. Մեր ուսումնասիրությունների արդյունքը ցույց տվեց, որ նման փորձ ունեցող երկրները Սլովենիան, եթե մասնավորապես օրինակ վերեմ, ասենք սահմանափակվում են ծնող ամուսին, զավակ, եղբայր, քույր, ամուսնու ծնող, զավակ, եղբայր, քույր, բայց բնականաբար դա լրացուցիչ քննարկման առարկա է։ Եթե նշված է սանձինք կամ գործադիր մարմնի ղեկավարեն կամ գործադիր մարմնի անդամ, ասենք տնօրենների խորհրդի անդամ, կամ հանդիսանում են տվյալ ընկերությունում 10% ավելի 10%-ից ավել բաժնամասի սեփականատեր, այսինքն այս երկու դեպքն է, երբ որ ինքը արգելքը սկսում է աշխատել, ինքը համաձայն է, որ կոշտ գործի կա, բայց կարծում եմ արդյունքը դա կլինի։ Ահա այն, ինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկնելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։